կամ ազված են, որ այդ տեղ քաղաքական կինքը կա, և չի են բացառում, որ մեր հարևանների, այսինքն Ադրբեջանի ձեռքը այդտեղ խառն է, չի են բացառում, որովհետև Լևոնը իսկապես շատ մեծ թիկունք էր Ղարաբաղի համար. Քաղաքական հիմք կա անշուշտ, իհարկե նաև տնտեսական էլ կա. Կոնկրետ պատվեր եք համարում Ադրբեջանի կողմից? Ես չեմ կարող այդպես ստույգ ասել, բայց ես ենթադրում եմ, որ շատ հնարավոր է, որ դա լինի ենթադրում։ Իսկ փաստորեն այդ իրավաբանական առաջքաշած վարկածը, որ մեծ գումարների լվացման հետ են պայմանավորում, այդ մեղադրանքին ոնց եք վերաբերում։ Ինչ Լևոն Հայրապետյանը անգամ ֆինանսի անձնավորություն է, որ ես չեմ կարծում, որ նա որևէ սխալ թույլ տար իր այսպես գործարքների մեջ, ես չեմ պատկերացնում, որ նա կարող էր նման սխալ թույլ տալ։ Եվ կարծում եմ, որ ժամանակը և արդարադատությունը դա այսպես ջրի երես կհանի, և համոզված եմ, որ արդարությունը կկատարվի նպաստներով։ Իսկ ինչով եք պայմանավորում ժամկետները զուտ, քաղաքական պատվեր, որ հիմա ինքը վաղուց էլի, որ Արցախի տնտեսությունում հայտնի ներդրող ձեր որպես գործարար։ Ինչով եք պայմանավորում, հիմա, հիմա քաղաքական պատվեր եք համարում, ինչով եք բացատրում այս ժամանակներում դրա իրահայ… Հա, դիտակի ունեք, որ այսօր ավելի լարված է սահմանների վրա։ Կապ տեսնում եք, այո։ Որոշակի կապ տեսնում եմ, որոշակի կապ, որովհետև հարևան պետությունը զգում է, որ մենք ազգովի անհանգիստ ենք և մտածում ենք Լևոնի մասին, իսկ նրանց համար իհարկե Լևոն Հայրապետյանի այսպիսի վիճակը շատ ձեռնտու է։ Եվ ես այդ կապը տեսնում եմ, այսօրվա սահմանների անհանգիստ վիճակը ես տեսնում եմ, կարծում եմ, որ կապը կա։ Իսկ ինչ տեղեկություններ ունեք Մոսկվայից, կան տեղեկություններ պարոնների պես? Տեղեկություններ, դե կտուր տեղեկություններ ենք ստանում, գիտեմ, որ եղբայրն է այնտեղ, հարազատներից ոմանք այնտեղ են, կամ շատ մեծ տեղեկություններ չունեմ, բայց գիտեմ, որ բանտային պայմանները սոսկալի են նրա համար, ես գիտեմ, որ նրա առողջականը ինչպիսին է, և այդ բանտային պայմանները կարող են շատ վատ անդրադառնալ, նրա համար շուտ ապուտ պետք է գոնե նրա այդ բանտային կալանքը փոխարինել տնային կալանքով, որովհետև կարծում եմ, որ ռուսական կոդեքսում այդ իրավանական չկա, որ տնտեսական որևէ խախտման դեպքում այդպիսի դաժան պայմաններում պահանջում։ Եթե տնտեսական են, ուրեմն կարող են իրան հարցի լուծում տալ, և այդքանով, բայց ոչ այդպիսի վատ պայմաններում պահել ուրեմն անառողջ մարդու, դուք դաժան էին հարցի։ Դուք ասացիք ազգականն եք, հա, ներկա։ Ես ճանաչում եմ նրան, Լևոն Հայրապետյանին ճանաչում եմ, այսինքն ես յուրաքանչյուր հայ անկախ նրանից ազգական է, թե ազգական չէ, բոլորս էլ ցավում ենք, որովհետև բոլորիս համար Ղարաբաղը շատ կանգ է, և քանի որ Լևոն Հայրապետյանն էլ հզոր ձևով կանգնած էր Ղարաբաղի այսպես թիկունքին, մեզ համար շատ կարևոր է նրա և առողջականը և վիճակը։ Ձեր անունը։ Իդեմ, ներսիս։